Արձագանք արձագանքի։ Ուրեմն, այլ օրինակ բերեմ, եթե վզինծառայողի մասով շատ էսպես զգացմունքային արձագանքեցիք, պատգամավոր կա, իր կնոջ տանն ապրում, վարձավճարի փոխհատուցում ա ստանում, բայց ինչ ենք տալիս։ Նույն ժողովրդի տունն ա։ Դե բավատ է, այսինքն պատգամավորներին կարելի ա զինծառայողներին դիտենք, բա բռնենք դատեք, գիտեք ովքեր են։ Իմ ասած այն է, որ լինի պետության վերաբերմունք զինծառայողի նկատմամբ, եւս մեկ անգամ կրկնում եմ, մենք որպես պետություն պիտի զինծառայողների նկատմամբ ունենանք հատուկ վերաբերմունք, սահմանենք արտոնություններ, եւ եթե նրանց եթե նրանք ունեն վարձավճարի փոխհատուցման կարիք և ներկայացնում են դրա համար կադաստրի տեղեկանք, որ իրենք չունեն սեփականություն, այդ տեղեկանքը բավարար է, որպեսզի նրանց փոխհատուցում տրվի։ Այլ քաշքշուկ պետք չի ուղղակի, որտեղ քաշքշուկը բերում է այլ զարգացումների և բերում է այն նրան, որ զինծառայողները դատվում են։ Շնորհակալ եմ Տիկին Թոմասյան, Արմեն Խաչ